Բողջույն իմ շատ սիրելի YouTube-յան հետևորդներ, այսօր ձեզ սպասվում է unboxing-ի վիդեո, քիչ առաջ եկա փոստից, քիչ առաջ եկա փոստից և 3 փաթեթ ունեի, առաջին փաթեթը արդեն հասցրել ենք բացել Instagram-ում, ուրեմն փաթեթը բոլոր կողմից շատ հայտնի Da Vinci ապրանքատեսակի կողմից էր, արտադրանքի կողմից էր, ուղարկել էին երեխեքին սթիկերներ, իրենք անչափ շատ էին ուրախացել, որովհետև ես առհասարակ միշտ Da Vinci և նոր գրախանութի կողմից պարբերաբար նվերներ եմ ստանում գրքի տեսքով, ինձ թվաց, թե գիրքա հերթական անգամ, բացեցինք, որ պարզվեց երեխեքին հետաքրքիր բաներ էին դրել պրետ նվագոտնի, ամանորյա էլ, այդպես տրամադրություն հաղորդող, նոթատետրեր նոյին ու անահիտին, տեսեք ավոկատուիկ, այսպես սլադստյը, տեսեք, այսպես. Ամեն մեկին համապատասխան գրիչներ, սրանք թղթե գրիչներ են, սա էլ նուտելա գրիչնա, տեսեք, նուտելա, այսպես և նաև ստիկերներ էին գրել երեխեքին, Հարի Փոթերի ստիկեր, նոյին ու անահիտին, մեկական, այսպես ստիկեր սրտիկներ, գտա իմ սեղանի տակի բանը, ու մեկ էլ BTS-ի սիրահարներին, Անահիտը շատ ասիրում BTS, հասկացակ, այսպես գնա, ու թե էին դրել նաև Da Vinci-ի արտադրության, որպեսի մենք երեկոները տակուկ-տակուկ թեի խմենք, սվիտիրը նման տակ, երեկոյան կբաց են, հիմա վասեք գնացեք ձեր ստիկերներով խաղացեք, ուզում ես մեջը տեսնես, մեր կամանդա ունենք ստացի դպրոցում, BTS ու Blackpink, Մանանը... Լե գրեք տեսնեմ BTS կամ Blackpink սիրում եք? Մանանը ու Էլենը աղջկների կողից է, ես ու Թամարը տղաների, որոտով իրանք ավելի լավ են երկում։ Մաս չտապի, տեսեք, եսպես թե Blackpink-ը հրեպարը։ Հլահաջիս շնորհակալ եմ շատ, երեխեքը գնացին, իսկ մենք հիմա միասինք շարունակենք բացել փաթեթները, ճիշտն ասած ես կասկածում եմ, որ սրանք իմ պատվերներն են, որովհետև բաներ էի պատվիրել շատ վաղուց, ամբողջը մի տեղից ա եկել, ես ոնց կարծում եմ, այդ իմ ասած փաթեթներն ա, ես ինձ պատվիրել էի սպորտային հագուստ, Ռուսաստանից էի պատվիրել, հայկական, հայ աղջկա էջ է, ով վաճառում է հագուստներ, շոփ է այսինքն, ավելի ճիշտ ադմինը հայ է և առաքում է նաև Հայաստան ցանկության դեպքում, ու իրանց մոտ շատ հավես բաներ կա, հիմա տեսնենք դա է, կարծում եմ, որ դա պետք է լինի, որովհետև այսքան շատ, մենակ իրանց մոտից պետք է, դա է, հիմա ձեզ ցույց կտամ, իրենք նաև Ռուսաստանի դաշնությունում են աշխատում, առաքում ունեն Ռուսաստանի ողջ դաշնությունում, ամբողջ տարածքով ունեն փոստային առաքում, նաև Հայաստանի առաքում և անգամ այս lockdown-ին, այսինքն գիտեք, որ Ռուսաստանում հիմա lockdown-ը, իրենք կարողացել են իմ ապրանքները ուղարկել, անչափ շնորհակալ եմ, որ սենց կարողանում եք շատ բան կերպով աշխատել։ Հիմա բացենք ձեր ցույց տամ, այնքան հավես բաներ են պատվիրել, ժողովրդուսով եմ, ուսով եմ եկել աչոտկեր ազմերացյան ձևերը, գնացին և այսպես, առաջինը պատվիրել եմ այսենց սիրուն ժակետ, այս ժակետները շատ մուդա են հիմա, տեսեք, ոյ, հետաքրքիր ամաձիրյալը, ես լրի ուրիշ բան էի պատկերացնում, մեծ ավելի լավն է եկել, ինք սենց տրիկատաժի նման չի, ինք ավելի սենց ձգոտա, տեսեք, այսպես, այս գույնն եմ ընտրել, այս գույների հետ է կարելի ամեն ինչ համադրել էլի հետաքրքիր գույներ են, լավն է չէ, այսպես, սրանից գոհ եմ, ես եմ ինքի չետո, որ հարմար լինի կպործեմ, ճիշտն ասոցի մեջ ուզում պործեմ, որովհետև ուզում եմ տան հագուստները պործեմ, հաջորդը, տեսեք, այսպես, էլի տան հագուստա, հիմա շատ մոդայիկ են կոնկրետ այս ոճերը, այս հագուստները տան, տեսեք, սա ներքևնա, լավն է ներքևը, ինչ էլ ամուր աժողտ, ես առհասարակ սիրում եմ ռուսական շոպերից բան պատվիրել, որովհետև իսկապես որակային առումով մի ինչ-որ չափով տարբերվում են, ինչի, որովհետև, օրինակ կոնկրետ այս ադմին աղջիկը ինքը գնում է, նայում է իրերը, ընտրում է իր ձեռքով, նոր հա դնում է վաճառքը, այսինքն ինքը տենց նաուգատ չի վերցնում էլի վաճառում,
պետք է անպայման ստուգի, որ նոր տենավորակը լավն է, իտե բան էի պատվիրել իրանց մոտից պալտո, ասաց Շուշանիկ ջան, ես գնացի, տեսա, որ որակը բացարձակապես ինձ դուր չեկավ, չեմ ուզում ուղարկեմ այդ պալտոն, ձեզ ուրիշ բան պատվիրեք, եթե կցանկանաք, այնպես, սա վերևնա, ներքևն ոստված, իսկ սա վերևնա, տեսեք. Սենց դվոյկաները շատ հարմար են, անգամ դուրս կարող եք հակնել գոտիով, իրանց դուրսներ կարող եք հակնել, հիմա փորձեմ կտեսնեք հերթով էլի, այսպես, իտեպ երկու էջ ունեն, մեկը հայերեն է, տեսականին հայերեն է, ընտեղ ամեն ինչը գրած մի քանի բան տարբեր բաներ են պատճառում էջերում, երկու էջն էլ իրենց կնշեմ, հաջորդը սա արդեն հենց իմ տրոյկաներն է, որոնք շատ թրենդային են դարձել Ռուսաստանի դաշնությունը, եւ եթե նկատած կլինեք, բոլոր բլոգերները հարցնում են հենց կոնկրետ այդ տրոյկաներից, որովհետեւ դե Ռուսաստանում զմերները շատ սուրով են ունում, ու իրանք հենց դուրս են գալիս անգամ դուրս են գալիս դուրսում, ես դուրսում չգիտեմ կհակտեմ նման բան թե չէ, բայց եթե կհիշեք Էդո Ձյաձյանին էինք պատվիրել տենց տրոյկա, սա ամենալավ խանութն է կարելի ասել տրոյկաների, որ ես հանդիպել եմ, այնպես որ եթե ուզում եք ես դսեք ինչքան մեծ է, ես ոնց տեղավորել չգիտեմ իմ դարակում, եթե ուզում եք իսկապես որակապես լավ ապրանք, անպայման այդ էջից պատվիրեք, գլամուրակոչու շոփը, դե արդեն ասացի տակը կթողնեմ, որպեսզի տեսնեք, ու շատ արագ է վերջանում ժողովուրդ, շատ, ես ուրիշ գույներ էի ուզել, սկզբում այդ գույները վերջացան, հետո փոխեցի, որովհետև շատ շուտ է վերջանում, փաստարշիկների մոտից լավ ապրանքները շուտ է վերջանում արդասերը, ուահ, այդ կկաշես մատ էլ չէ կարող, տեսնեք, ուրեմն տրոյկայի մեջ ներառվում է փուխավիկ, տեսեք ինչ երկար փուխավիկա, տաք փուխավիկա, մինչև ներքև ինքը ծածկում է ու տաքացնում է, հետո ես գույնը ամեն ինչի հետ կարող եմ ես համադրել, ուղղակի առանց իրան էլ հագնել, էլի շատ հավեսնա, ինչը տոխուկն է, այստեղ ռիզինկա կա, այսպես, իր հետ գալիս է տրոյկան, տաբատը կհիշեք ասում եմ Էդո Ձյաձյանին, որ պատվիրել էինք, իրար նման կհագնենք այս նոր տարու, ներեխեքին էլ են պատվիրել։ Նոր տարու։ Նոր տարվա գիշեր է։ Տունը լավ է։ Տան է էլի, հա, ոչ թե դուրս գալու։ Նկատում եմ նոր տարու գիշերը տան է։ Տանը համեր գետար։ Համեր։ Երկրում։ Չէ, բայց ես իրենք սանով լավ խորոված կարելի է դրսում անել, ընդհանրապես շատ հարմար հավաքատուներ։ Համ ռեփ կարտա։ Սենց գույնը տեսեք ինչքան լավն է կացնա, բանա սրճայինա։ Դա լավն է։ Լավն է, չէ՞։ Լեբորակն է։ Նույնն է, էլի որակը սա։ Չէ, հիմա ավելի լավն է։ Տեսեք, այս էլ իրա վերևի հատվածն է։ Իսկ հիմա այնպես չի, որ շատ զարմանալու բան։ Չէ, հիմնա, էդ էլ է հիմա։ Տեսեք, այսպես, այս է վերևի հատվածն է։ Սադի գոբոյի։ Ես L ռազմերն եմ վերցրել։ L-ը, հա։ Թե է։ L-ն եմ վերցրել։ Ինձ կհակտեմ բոլորը կտեսնեք, այնքան եմ ուրախացել, թեից առաջ։ Թե։ Ինչա թեից ա։ Ես դեմ ասում եմ սարա։ Չէ, ասեմ թեից առաջ, Դավինչին ա ուղարկել։ Տեսեք, պատկերացնես Դավինչին ողջ լիներ, Դավինչին ուղարկել։ Լավ, տարավ։ Ու պատվիրել եմ ինձ շատ յարքի, նայեք ինձ սոչնի էլեկտրիկ սալատվիս են, են որ չգիտեմ ինչի տրամադրությունս վարձանում, ուզում անպայման եսօր ես հակնել։ Ես շատ յուրահատուկ է ժողովուրդ, միատ նայեք կապյուշոնը ինչ տիպի է, լսեք, ավես ուրիշ է, նայի սրա կապյուշոնը ոնց է, մի տակ է, տակ վերևա, իսկ սա երկուսն ուղիղեր է սա էլի։ Տեսեք ինչան հավես, ահ, բրախացով ես իմնեց, գրպաններն է կողքից կա, այպես չի, որ չկա, հետու ձեց մինց բան է ճան։ Կաշի պորը։ Ահը, ու սա, տեսեք, սա էլ տաբոտ, ու տաբոտը լով լոյնը, ու սենց, այ, շատ սոչն է հեսա, ահ, գրպաններ կա հետևը, հիմա բոլորը կհակնեմ կտեսնե, ես ինչա չգիտեմ ճիշտ նասած,
Սա չեմ պատկերել։ Պատկերել եմ։ Նվեր են գիրել։ Հա, նվեր են։ Մասկեսեք նասոճկեք։ Ինչ նասոճկեք են։ Յորքի նասոճ։ Ա, սրանք կհակնեն իմ սապաների հետ, սապուկների հետ թափանցիկ։ Ու սրա հետ է, էլեկտրիկի հետ։ Ո, բայն ծիրուն է, վերսի ես անայիտիս։ Այդ է լա էլեկտրիկ։ Տեսեք ինչ կան սիրունը, սի չէ էլեկտրիկ չես։ Տեսեք, այս հենց։ Շատ շնորհակալ եմ նվերների համար, անչափ անչափ շնորհակալ եմ գոհ եմ ամեն ինչից, հիմա մի հատ արաքյարթով փորձեմ ձեզ ցույց տամ, ու էջերը կթողնեմ տակը, գնացեք ամպայման պատվիրեք, գնացեք։